Իշխանությանը չի երևացել։ Հողաբաժնի հաշիվ ինչպես եղնի։ Նախակա Ղուկասին համոզինք, հոլի գյող թողնի ճկնավորին։ Այդքան հողն ինչ պիտի ենը, 2.5 արշին բավ է։ Տերանը ծխերով բացեր է անշնորհ։ Ցաներ, հորի ցանը։ Ոսի ջվալ տեսար։ Մինչի բերան թութուն է։
Բարիոր, բարիոր։ Նաբետիտուն էստեղ որ մեկնի։ Նաբետիտուն կուզես։ Հա։ Էրտան։ Այենը։ Ես Նահաբեդի քրոջ մարդն եմ, ես Ապրոն եմ, ես Նահաբեդ մագուր մարդ էր, ինչի մնացին Նահաբեդեն որ տիսնակ, Նահաբեդ, Նահաբեդ, Նահաբեդ էր, ջոջ են գերդաստանի գլխավոր, մեծատուն, մեծապատիվ, հիմա ինքն ու իր չոր գլուխ, գրախտաս կվարվի մշահոտ չի գան Նահաբեդեն, գրիվ խարնագություն ընկավ մչ երկիր, ու եղավեն ինչոր ձերաչած դեմ է, շաքար էր մնած շամ բերան, մնաց ինքն ու իր չոր գլուխ, իր մեծ գերդաստան մորթին, պրթին, պճացուցին։ Ապրո աղբեր, Նահաբեդ ինչու իր են այդքան հերու կպահեր ժողովրդեն։ Սիրտ սպանվերի, սիրտ չունի, ոտի վրա կելի, կերտա, գիկա, բայց ինք չկա, աշխարեն որ համար պաղ կերեզմանի, մեղադրելու չէ կեծակ զարգե վարերի, են որտեղ մոխիր է մնացեր։ Մենակ իմ նշանազնի ազատվեր Նահաբեդի ազգուտագին, Նահաբեդի սերունդ կտրվերի, չկա, ջինջվիր է, արդամեցի հայրոն էր, լուր բերել, թե Նահաբեդ արագածի պեշինգը մնա, չահավադացի, եգա պարկասցո, մի գուզի մերտամ, քրոջ պատմիմ, իր աղբուր մասին։ Նահաբեդ մերն եզին։
Իմ ազիզ ախպեր, բարի դեսան, գապրո։ Բարին հետք է ձոր ախպեր Մովսես։ Քրոչ բերերին, որ իր ախպեր տեսնա։ Ուրախություն է գուլա։ Հետեսի։ Տխրություն է գուլան, ուրախություն է գուլան։ Թելատ չեղներ, մեր սիրտ կպատրեր։ Նորայր, իմ տղենի, նահապետ։ Արի, նորայր, արի թողքերին կեզի որշնի։ Բաքի կերու ձեր։ Մեր ցեղի նմանի, աչկուն կուճակած սերոպիննի, բոյ ոտ ու ձեր կոննի։ Մերն իմ կուճանի, նահապետ, մերն իմ սերոպի, հայրոյի, հրայրի, գևորքի, անդրանիկի, ժիրայրի, մարալի, սոսեի, ջեիրանի գերեզմանի հողերուն։ Ես ինչ զուլում էր, իմ աղպեր։ Խորթային իշխանություն, որ եկեր է, ինձ ու քու համար է եկեր, այդ մեր իշխանությունը, որ մեզի կասի, հերիք է ինչ կան աղկատ ու ոտար մնացիք, մկա ձեր բախտ ձեր ձերքն է, հողը ձեզ է տված հուր հավիտյան, ծանեք, հնձեք, ճրեք ու ապրեք կուշտ ու ապահով։ Ընկերներ, ընկեր Լենին մեր Կովկասի ժողովրդերի նամակ է գրել, այդ նամակ կարդալու համար մկա ձայն կտամ ընկեր Հարությունին։ Ընկեր Լենինը այդ նամակը փոստով չի ուղարկել, այլ հանձնել է իր մտերիմ ընկերոջը, Ալեքսանդր Մյասնիկյանին ասելով, վերցրու Ալյոշա և տար։ Նա գրել է, որ Կովկասի բոլոր ժողովուրդները և առաջին հերթին իհարկե մեր հայ ժողովուրդը, այսուհետև կարող է վաղ չզգալ օտար երկրներից, կարող է ապահով կառուցել իր երկիրը, վերականգնել քայքայված տնտեսությունը։ Եվ ահա, ընկերներ, Հայաստանի կառավարությունը որոշել է կառուցել Շիրակի ջրանցքը։ Այդ շինարարությանը պետք է մասնակցի նաև մեր գյուղը։ Ընկերներ, ով կուզե երթա Շիրակի ջրանցք կառուցե, թող ձեր բարձացնե։ Հորի ձեր չհանիք։ Գրա իմ անուն։ Իմ անունն է գրե։ Իմլե։ Իմլե։ Իմլա գրե։ Հող շնչներու վրա կբաժնին,
Մկա պետք է լուծենք նահապետի հարց, նա ուշ է եկի մեր գյուղը։ Մի հոգու հողտանք նրան, չի չէ, չեղնի, երկուսի հողտանք անարդար կեղնի։ Բա իմ ալենինք։ Ուգաշյան, ուզես ես քեզի ստորագրություն տամ, որ նահապետ կարուն չեղավ, ամար յաշուն կեղնի երկու շունչ, կուզես թող դուր ձեր քաշի։ Ես դա ձեր քաշիմ։ Ես լե։ Սպասեք, ընկերներ, սպասեք, դուք լե ձեր քաշիք, ես լե ձեր քաշիմ, համա ինքն է սուսուփուս։ Ինչ կմտածե, հորի չի գա գրասենյակ, տեսինք ինչ պակասություն ունի, ինչ մտքեր ունի, ինչ կարիք ունի։ Հորի դու շատ մակուլ ես, նախագաճան, հորի դու չի գաս նահապետին տեսության, լյանին հա լյանին, լյանին այդ մասին բան չի ասե։ Հողաբաժանություն է, հորող բեն նահապետ, կրիվ կենին, կքրվին ընձի, ամեն մեկ իր համար լավ հող կուզե, բա դու հորի չի գաս, հողի պահան չես դնի, բարև տեսանք։ Հող շնչներու վրա կբաժնվի, կզի մի հոգու հող տանք, քիչ կեղնի, բա իմ ալենինք, կու պատասխան կսպասեմ, որող բեր, երկու շունչ հաշվինք։ Ընձի մեկ շնչապատական հող կհասնի և բավականի։ Լավ, որող բեր, որ շատ նաս հողլ է կշատցունք, խորդային իշխանության պատվերն է, որքու նման մարդոց օգնություն ենինք, ձերկ բրնինք, կայնությունք ոտի։ Ես կուզեմ կու հող շատ եղնի, չես ուզի կու կամքն է։ Շնորհակալ եմ, պարոն Ղոկաս, կու արև էրկեն եղ։ Ես պարոն չեմ, որող պեր։ Ինչ էր եղնիս, ապրիս զորանաս։ Պարոն, բարև պարոն պանդուղթ։ Բարև Ղոկաս ջան։ Դոնի, դոնի, վլայ, դոն, դոնի է, դոնի, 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 դլայ, դոն, դոնի է։ Էլա դամ կովդամ կերեցի, վլայ, դոն, դոնի է, էլա դամ կովդամ կերեցի, վլայ, դոն, դոնի է։ Կացով զարիկի երետի կպացի, վլայ, դոն, դոնի է, կացով զարիկի երետի կպացի, վլայ, դոն, դոնի է։ Իմյար դում չերն ստալացի, վլայ, դոն, դոնի է, իմյար դում չերն ստալացի, վլայ, դոն, դոնի է։ Իմյար քոյարից խորոտի, վլայ, դոն, դոնի է, իմյար քոյարից խորոտի, վլայ, դոն, դոնի է։ Սալվին կացե պանիկ լված, վլայ, դոն, դոնի է, սալվին կացե պանիկ լված, վլայ, դոն, դոնի է։ Վերցի կոցու գերդին, վլայ, դոն, դոնի է, վերցի փոցու գերդին, վլայ, դոն, դոնի է։ Ապեցի ու ապեպեցի, վլայ, դոն, դոնի է, մանդրիկ, մանդրիկ ես խորմեցի, վլայ, դոն, դոնի է։ Մանդրիկ, մանդրիկ ես խորմեցի, վլայ, դոն, դոնի է, սելիկ չեղա ես կարեցի, վլայ, դոն, դոնի է։ Դոնի, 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 արե, վլայ, դոն, դոնի է։ Ենս կտրե ամոտի։ Իրենց երկիր հանուշ հողը ջուր կործրիր են, ես քարքարո տղեր հողի համար կրիվ կեն է, ջուր ճաղացնի տարե, չախչախի համար նստեք կուլան։
Հոշատ չես դատրեն նահապետ։ Գիտեմ, մտքիդ մեջ կմեղադրես, թե ապրոն ինչի ինձ իխապեց, թե անդարամ հիվանդի, բայց անդարամ ողջ առողջի։ Ճշմարին Սիմնաբեթ, եթե խապերինք, առաջին մեղ անդարամին նի, երկրորդ մեղ հիմնի, առաջին ինորնի։ Բայց ասի, որ մեր նապատակ բարի, քո քուր ու քո բստիկ աղբեր, որ ապրոնի, քսի բարի կամենան։ Ինձ իմը դիք Նահապետ, իմ միտք իմացիր։ Նահապետի ցեղ պետ չէ, որ վերջանա։ Իմ ու անդարամի հաստատ որոշումնի, որ դու կարգվիս ու նշանած ընդրեր ինք։ Կզի չես խղճա, քու քրոջ խղճա, Նահապետ։ Հարկ է, որ ապրիս, քու սերունդ աշխարի երեսեն մի կտրի։ Զիմ միտք կհասկանաս, Նահապետ։ Իմ միտք, ապրոյի միտք, ու մեր բոլորի կամքնենի, որ քզի կողակի ցեղնի իմ աղբեր։ Ճշմարիտ կասեմ, օրենքի և իրավունքի, որ մենակ չապրիս։ Սե Նահապետ, մեր գեղկին մի կապրի, անուն նուբար, են էլ քեզ նման մենակի, կործրերի իր գլխավորին, կանց դու մենակի, նուբար մեր կողմերենի, առողջի, նամուսովի, տնարարի, ոչ են է ճահել աղջիկ, ոչ դու ճահել տղա, որ սեր ու սավ դայղնի, ապրոյի ու իմ որոշումնի, նուբարին կին տեսնինք քեզի, Նահապետ. Ինչ կասես, Նահապետ, ես ու ապրոն էրթան կուզմ կան, նուբարի բերնի գոլ նիմանանք, քեզի հայտնենք։ Նահապետ, աղբեր, թող իր թութուն ծխի, այդ գործ իմ ուքու գործնի անդարամ, մենք ոտար չիք Նահապետի համար, իմ ուքու վջիր Նահապետի վջիրնի։ Նորայր դատրերի, նորայր թող քնի։ Մենք նուբար ընդրեր ինք, Նահապետ, Արդամետի կողմերից է նուբար, կեզպես մենակ մնացած, բոյով, ուսատով, մեր անդարամի նմանի, կասես հալալ քուր եղնին։
Արի, արի, նուբար քուրիկ, արի մի ամչնա, մեր հուրն ու դար չի անդարամի ու իմ աղբերնի, արի. Դու գնացեք մի քիչ զրուցերեք, մենք խմոր պիտի ենենք, նուբարի կերի ինձ օգնի. Է, որ այդպեսի մենք երթանք. Հետով իմ անուն կուտա ընձիկը կանչի։ Կուկավոր հագոպնի, աստված պատժերի։ Հե։ Նահապետ սանիկս։ Նահապետ, սանիկս։ Իգիր եմ քո հարսանիք են իմ։ Մի խեղճանա, իմ հոգին կեզ, Նահապետ, կեզ մի տանջի։ Իմ հարստություն էսի, ես իմ հարստություն կեզ կժարանգեմ, ար, տարպրգե, արդամետի խնձորներ, իմ հույս կուվրա է մնացե տղա, էսա հունդեր, Porque Նահապետին ու նուբարին ճամփուդիչ թողեր տան։ Մեղքի, սիրտ կտրորվի։ Արվարոց Եկուց մեգելոր կիկամ սելի հետևեն։ Երտակ պարով, ձեր միություն թող հաստատ էրնի։
Սուրտի նուբար, կմրսիս։ Ես չի մրսի, դու կմրսիս։ Շիսեր նահապետ, ես ներկայները։
Ել նուբար։ Görünüm var. Վերցրունը բար։ Ելնենք նուբար։ Ճամփեն երկանի։
երևի դու հալալ կատնակերիս Արսեջան։ Նահապետ է լավարդ, հոգի շատ իտանջվել, մխիթարող է խիկիրարում, հավք որ հավքի մենակ չապրի, անասունլ է, գազանլ է մենակ չապրի, մենակ չի թելա, ես ձեր դերքիցիմ, մենք հարևանինք, իմ սիրտ ուրախ է եսօր Հարսեջան, որ նահապետ մենակ չմնաց, աստված կզի ճամպեց նահապետի համ Սզի առողջություն, երկար կյանք ծանքը։ Իմ անունլ է նահապետի, նահապետ աղպեր, բայց ընձի նհոգսին։ Նահապետ աղպեր, քույրիկ նուբար, կխմիմ ձեր կենաց, առողջ ու երկար ապրիկ, ձեր նպատակի կատար։ Նահապետ աղպեր, որ ես հոլիկ օջախ շինեցիր, ասիվալնա, նահապետ կապրի, չմեռնի։ Նահապետ աղպեր, կուպես մարդու պապակ, թե աստվատ չլսե ու չկատարե, ես է դաստուն չճանչնամ, ես նավոնիմ, իմ խոս ճշմարիտի, թե աստված նահապետի պես արտար մարդուն, պարի աչկով չնայե, աստված դուշմանի, որի ամբակ ժամբակ խոսիս Ես է դասուն չաղոթի, ես կրապաշտին, ես կրապաշտը հոնին։ Ես կեզի մի բան հարցում տեր տեր։ Մենք ես կան բարեպաշտ, Քրիստոնյա, որի աստված մեզի չսիր է, հայասկ չսիր է։ Աստված կսիր է հայասկ գարավել կան ուրիշ այլ ազգերում։ Շատ աղեք, Հավատքի։ Կսիրե, դրա համար կկոտորե, հոգա չապ շնորակալ ենք էտ սիրուց։ Հերիքը, բոլ է, մենք կշտացանք էտ սիրուց։ Թողի մի գնա, մեր դուշման սիրե։ Ես կերտան մեր այստեր, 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 Մեկ ումեջ գիտամ, մեղա չմիկա։ Համեցիր, հրողբեր նահապետ, ասիք ես երկու շնչապատական հողտանք, հորի չէ համաձայնվեցար, հեմ իթեք ու հող չավելցում, լավ կեղնի։ Ինչպես կուզիս, այնպես էլ որոշի, կու իրավունքնի։ Ինչու ես հրես է միչ եմ, որ զրկեմ, հլայի մորնան գիտան Անուշ եղնի, Հուգասյան։ Հետո հայտնիմ կեզ, որ կո դրան հողի շարունակություն, որոշել են կեզ տանք։ Խորհրդային իշխանություն կարոտալի ձեր բրնելու է եկե, խորհրդային իշխանություն ճիշտ ժամանակին է եկե։ Հա, իմ խոս ճշմարիտ է, նհո։ Կուխոս, ճիշտ ու ճշմարիտ։ Այդպես է։ Դե լավ, հորողբեր նահապետիտուն շնորհավորանքի եկանք, շնորհավորինք, իմի երթանք։ Երթանք։ Հետո վաղարավոտ, հորողբեր նահապետ, հողաչապի հետ, կու երկու շնչապատական հող կհաշվենք, գիտանք, հալա մի բանլ է ավել։ Երթանք։ Երթանք։ Հինք սոմար կեղնի, պատկանելուց ավել են տվեր։ Մեր բահ որտեղի, բերտիսնամ նուվար։
Նուբար, նուբար! Ինչի, Նահապետ? Նուբար, հունդեր ծիլ են տվե։ Պետի պես արտար մարդ, աշխրքի մեջ չկա։ Ճիշտ։ Քարին լե ձերկ տա, քարկը կանաչի, ծաղիկ գիտա։ Այդպես։ Ինք լե արտար մարդի, իր նշանած լե։ Է, ասո կամ կնե Նահապետ էստեղի չիք, դու կրապաշտես, մոլորյալ է, սեղը չի ասնի։ Ես կրապաշտի, մոլորյալիմ դու սուրպիզ։ Ու թե կամենաս, կխնդրես ասուն, կպահանջես ասուց, որ հայաս քերի կոտորվի։ Ասված լսե ու վեջ հետվ կոտորազի նայ կրապաշտես։ Շիվեր կսարչում։ Շիվեր։ Թաղբեր։ Մեր բախ որտեղի։ Շուտ է։ Thank you.
Nahabet. Nahabet. İnşin ugar. Kızımı gahnik bediyesin. Ասանը բար։ Ես կարծես երեխով եմ։ Կան կնկտոց սիրտ մարխոշ նուր կուզե։ Վերցրու նուբար։ Շնորակալ եմ Նահապետ։ Ծեր իմ նուբար, մի թաստանա ջուր բեր։ Ինչքան մնաց, որ տղոս կանել նիսնուբար։ Ես օրելի մի անգամ սրտից տակ խաղաց։ Շատ շար, անդադար լաչ կերելա։ Ինչ գիտես լաչի, մի գուցե աղջիկի։ Լաչի, որ լաչ եղնի, քո առաջնիկի անուն կդնենք վերին, Ժիրայր։ Որ աղջիկ եղնի, իմ առաջնեքի, ծովինար։ Լաչը թե աղջիկի աստոգ ամեցացնի, ինձ համար էլ ընդունելի։ Դա հուր գիրևա։ Աշխարի հոգսնուսն է արե կուզես վրախ էրևա։ Համեք ասեմ, բոյը շատ է պակաս։ Լանին հիվանդի, որ առողջանա հոտքի կանգնի, երկերգիր մանքի գա տեսնի ժողովուրդ ինչպես կապրի։ Իմանա, թե հողապաշանություն արդարի, հատ չունեցողին հած գիտա, անարդար կործ պրնողին լ է, կպատշի։ Սեն առակացի կողմերն էլ կիկա։ Ենգլիս ու մյուս տերություններ կամեցան, որ Լենինի ստեղծած օրենքներ չնջեն աշխարհի երեսին,
ama իրեն ցույց չպատեց։ Հիմա էլ կխնդան, որ Լենին հիվանդ է, համա իրենց երկրի աշխատավոր մարդիկ Լենինի կողմն են։ Նամակներ կգրեն ու կցանկանան, որ Լենին շուտ առողջանա, աշխարհ կառավարե։ Այ գիտի հա, Լենին մի 40 տարի առաջ աշխարհ կար, որ այդքան զուլում չտեսներ հայազգ։ Հիմի 5 անգամ հայազգ շատ եղնիր։ Հիմի 5 անգամ քիչ կեղներ տխրություն հայ տներում։ Բայց հայազգ դիմաց կունին ու բար։ Քարի պես պինդի, ծովի պես անսպարի։ Այդ ինչի՞ցին ու բար։ Որովհետև հայազգ արդարի, սիրտ մաքուրի, աշխատանք կսիրե, կյանք կսիրե, այդ պատճառով էլ կմեռնի, հարություն կառնի։ Չնոբար։ Ջուրբեր։ Գրագվար։ Հա։ Դիրտակնա։ Հա։ Քարոբար։ Հա։ Կուրքա քիչ մրցիս։ Հա։ Քարոբար, հա։ Mm.
Դեր հոտքիստ։ Գրանա հապետ ամութի։ Գրա մարյամ ինք անչի։ Հանումար։ Որ եսոր բարի ին ահապետ աղպեր։ Են աղպրենոր ջուր էդի միշտ էտիկա։ Քո ճանգլ է նման էդ աղպրի։ Են ագուն գոր պակիր, հիմի բացպիրի։ Այդ աղբյուր, որ կասիս, այդ ես չիմ, այդ աղբյուր հայազգնի, Մոսես աղբեր։ Հայազգլ է դու իզ, ես իմ, երորդնի, չորորդնի։ Մոսես աղբեր, մի կին չկա ուղարկենք իմանա, թե ինչպես իքու հարս, իմ սիրտ անհանգիստի, Մոսես աղբեր։ Գնիկի, ցավլեք քաշե, երեխալեք բերե, հորիկ վախենաս նապետ աղբեր։ Սրվանից երդում կուտեմ եվ ուղտ կենի, ում տուն երեխա ծրվի, նրա դրան առաջ խնձորի ծար տնքի։ Մեր երկրի հին սովորությունի, որ չպետք է մորանանք։